փոխել ենք մեր պատմության կործանարար ընթացքը եւ Հայաստանի Հանրապետությունը դրել ենք ստեղծարար ու խաղաղ պատմության ընթացքի մեջ, ու դա արել ենք մեր նահատակների հետ հոգեվոր ու բարոյական ու հեռակա ու մեր ժողովրդի հետ քաղաքական երկխոսության արդյունքում։ Ու այսօր մեր ժողովուրդը գրում է իր պատմության բոլորովին նոր պետականակենտրոն գլուխը, որտեղ պետությունը միևնույն ժամանակ եւ նպատակ է, եւ միջոց։ Նպատակ է, որովհետեւ մեր ինքնությունը հնարավոր է պահպանել եւ զարգացնել, մեր բարեկեցությունն ու անվտանգությունը հնարավոր է ապահովել պետության պայմաններում, միայն պետության պայմաններում, եւ միջոց է, որովհետեւ պետությունն է մեր ինքնությունը պահպանելու եւ զարգացնելու, մեր բարեկեցությունն ու անվտանգությունը ապահովելու միակ հուսալի միջոցը։